Ասախի հանրապետության ճանաչումը միջոց է։ Մենք երբեք նպատակ չենք ունեցել որպես հայ ժողովուրդ ունենալ 2-3-4 հայկական պետություն։ Այդ թվականներին, որ հրճակվեց Արցախի հանրապետությունը 91 թվականին, դեռ Հայաստանի հանրապետության անկախության հրճակումից առաջ, օրվա իշխանությունները, Հայաստանի իշխանությունները նպատակահարմար գտել էին զուտ տակտիկական նպատակներով։ Մտահոգ, որ եթե մենք 89 թվականի դեկտեմբեր 1-ի որոշումով պիտի անկախանանք, միջազգային համայնքը մեզ ճանաչելու խնդիր կարող է տալ, եւ ուրեմն փորձենք ինչ որ չափով Արցախը մեզնից բոգել, հերացնել ավելի շուտ, որովհետեւ մենք ճանաչվենք։ Մենք այդ նպատակը արել ենք արդյունավետ ձևով այդ ժամանակ, բայց չենք արել հաջորդ քայլը, որ 93-ին, 94-ին մեմը, որ արդեն Հայաստանը ընդունվել էր միավորված ազգերի կազմակերպություն, պատճառ չուներ այլևս Արցախի հանրապետության անկախությունը չճանաչել։ Հիմա գուկան, որ ինչու կարևոր է Արցախի հանրապետության ճանաչումը Հայաստանի գործ։ Ուրեմն հիմա նպատակը կամ այս ամբողջ 30 տարիների նպատակը Արցախի անկախության ճանաչման միջոց է, որպեսզի վամիանանք 2 անկախ ճանաչված պետություն, ինչ ուզենան կանեն միասին, կստորագրեն պայմանագիր եւ կմիանան։ Ուրեմն ինքնանպատակ չէ միջազգային ճանաչումը։